Հանուն Հոր եւ Որդվո եւ Ոգուին Սրբո ամեն Սիրելի հավատացյալ եղբայրներ եւ քույրեր Աստծո ձայնը հաղորդաշարը ուղիղ եթերում է Այս եթերի մասին ես չեմ իրազեկել որպեսզի խանգարողներ չլինեն կամ քիչ լինեն Կխնդրեմ միացողներին անմիջապես տարածել, դնելով խմբակների մեջ եւ բոլոր հնարավոր միջոցներով սփռել այսօրվա ուղիղ եթերը Աստծո ձայն հաղորդաշարի եւ սկսում ենք աղոթքով Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն զգործը ձերած մերոց ուղիղ արամեստեր եւ զգործը ձերած մերոց հաջողյա մեզ Փարքոր եւ Որդվոյ Ոգուին Սրբո այժմ եւ միշտ եւ ավիտյանը սավիրենից ամեն Տուր ինձ իմաստություն զբարիս հորհել եւ խոսել եւ գործել ռաչիկո ամենայն ժամ իչար խորհրդոց իբանից եւ իգործոց բրգյազիս եւ ողորմյա քո արարածոց եւ ինձ բազմամեղիս ամեն Ողջունում եմ բոլորիդ Այսօր սիրելի ժողովուրդ մի նյութ կարտացի որը որ ապշեցուցիչ է իրականության մեջ քանի մենք ապրում ենք անորմալ ժամանակներում Ուղղակի խենթանոցը տեղափոխվել է աշխարհի մեջ խենթերը գործում են եւ ուրեմն առանցքային դերակատարներն են այսօրվա աշխարհի խենթերը Մասնավորապես ես ուզում եմ ընդգծել մի շատ նողկալի վերնագրով մի հոդված բայց որը արտացոլում է բարձ իրականությունը Գարեգին երկրորդ կաթողիկոսը Այդպես է վերնագիրը, որը քաղաքական առաջնորդ է ընդդիմության համար։ Այսինքն ընդդիմությունը հայտարարություն է տարածել, հայտարարել է այն մասին իլուր աշխարհի, որ ամենայն հայոց տականքը, որը իրեն ինքն կոչում է կաթողիկոս ամենայն հայոց, բայց իրականության մեջ նա կաթողիկոս չէ, այլ խաչագող ավազակ մի մարդ է որը տիրացել է Գրիգոր Լուսավորչի Սուրբ Աթոռին անօրինական ճանապարհներով եւ եղանակներով օգտագործելով ոչ միայն նյութական միջոցները Լուիս Սիմոն Մանուկյանի իր սիրուհու այժմ հանգուցյալ, այլ նաեւ օրվա այն ժամանակվա իշխանությունների, մասնավորապես վարչապետ Վազգեն Սարգսյանի իշխանության լծակը եւ նստել է Գրիգոր Լուսավորչի գահին։ Սա բարձ իրականություն է, որը որ իրեն դարձնում է ոչ լեգիտիմ Ես այդքան պիտի անձանձրույթ սա ասեմ, մինչև մարդկանց մեջ իրենց ուղեղում, իրենց հոգուց ներս, իրենց սրտում այս խոսքերը դառնան շատ տրամաբանական իրենց համար, որտեղ մարդիկ կան, որոնք նորից չեն կարող պատկերացնել աստիճանը այդ սրիկայության, որ տեղի ունեցավ հոկտեմբերի 27-ին 99 թվականին, հենց այդ սպանդի օրը խորհրդարանին, որ սպանդը արեցին, այդ նույն օրը Կտրիչ Ներսիսյան ստահակը բռնազավթեց Լուսավորչի աթոռը։ Եվ ասում են այսօր ընդդիմադիր դաշտի բոլոր կարգառուն ներկայացուցիչները այն ընդդիմության, որոնք մեզ հայտնի են իբրև նախկին իշխանություններ կամ նախկին իշխանությունների հետ սերտ համագործակցող քրեաօլիգարխիկ, ուրեմն տարբեր մաստի բանդիտներ, մարդիկ։ Մեր ձևով, օրինակ այս շինցու կուսակցության հանցագործները եւ նրա քրեաօլիգարխիկ ուրեմն հիմնադիրը ընտանեկան կազմվածքով, ընտանեկան անդամներն են այնտեղ, պարագլուխները այս շինցու կուսակցության եւ շատ ուրիշներ, դաշնակցական կուսակցությունն է, որը գրպանային Ռոբերտ Քոչարյանի շնիկներն են Հայաստանում, որ հազարումի հաճախորդ, ինչպես որ Սերժիկ Սարգսյանն էր ասում, Սերժիկ Սարգսյանի հազարումի տեսակի հաճախորդ, այս ամբողջ կեղտոտ քաղաքական դաշտը, որը Հայաստանը տարել է տասնամյակներ փակուղի, անգելանելի վիճակներ է ստեղծել Հայաստանի ժողովրդի համար եւ արտագաղթը եղել է հենց պայմանավորված այս կյանքի բացասական դրսևորումներով բոլոր կյանքի բնակավարների մասին եմ խոսում։ Ոչ մենակ սոցիալական եւ տնտեսական մարդկանց արժանապատվության հետ եւ հեղինակության հետ են խաղացել,
անկիրթ բռի մարդիկ, բորենիներ եկել են, տիրել են ամենաառանցքային պաշտոններ, ամեն տեսակի ստահակներ, ուրեմն ավանտյուրիստներ, ջենտլմեն ու դաչեն ֆիլմը որ տեսել եք, այդ նման կատակերգության մարդկանց պես եկել դարձել են ուրեմն կրիմինալը, բայց բիզնեսի մեջ եւ համարվել են որ գործարար են իրենք, մարդիկ են, որոնք բիզնեսով են զբաղվում։ Ըստ էությամբ ավազակներ, պարս, բորենի, անգրագետ ավազակներ են, զոր օրինակ մեկը կա, հա, հայտնի, Արինջ գյուղի, Ծառուկյան Գագոն։ Ով էր նա։ Մի բորենի, մի ավազակ, որը որ սովորական սովետական Հայաստանի մեջ միլիցիա էր, եւ այդ միլիցիան բռնաբարության հոդվածով դատվել է։ Բռնաբարող է, այդ դրա համար է բան տղրկվել սովետական շրջանում։ Եվ հետո ես ձեզ մի դրվագ պատմեմ, այդ եկեղեցուն ես ոչ մենակ վերաբացումը արեցի, այսինքն դաթարից հետո որ կոմունիստների օրոք փակված է եղել այդ եկեղեցին, Արինջ գյուղի Սուրբ Հովհաննես Մկրտիչ եկեղեցին, առաջին քահանան, որը բացել է այդ եկեղեցու դուռը 70 տարի որ փակ է եղել, ես եմ եղել։ Կոտայքի թեմում, բարեխնամ Արաքել arczepiskopos Քարամյանի օրհնությամբ եւ առաջնորդությամբ։ Ոչ բարով այնտեղից գիտեմ այդ արկածները, այդ Գագոյի բոլոր ֆոկուսները որտեղից է նա։ Ուրեմն այս մարդը պատմում են այն մասին, որ մայրը Ռոզան գալիս էր, ասում է քարերն էր կրծում եկեղեցու, որ բռնված էր լակոտը իր։ Իսկ հետո որ սովետական միությունը փլուզվեց, կարճվեց գործը, այսինքն ամնիստիայով բանով դուրս եկավ նա։ Եվ այդ մարդը, որը որ ոչինչ էր, բացարձակապես զրո էր, միլիարդատեր է դարձել, փողերի տեր է դարձել, մարդների վրա խաղացող է դարձել, սա արինջեցի գյուղացիներին ստրկացրել է, պարտադրել է, որ խոնարհվեն իրան, իրեն իրեն կոչեն մեր թակավորն է, ամբողջ Աբովյանից բանից գալիս են, մուրում էին, մարդիկ են ծանր տարիներին, Ռոբիկի, Սերժիկի, ասում են մեր թակավորն է Գագոն, մոմը վառում են եկեղեցի, մեր թակավորն է Գագոն, մեր թակավորն է։ Խենթանում է ես որ լսում եմ այսպիսի խելագար մարդկանց մտայնությունը, որ տիրում էր նրանց մեջ եւ իրենց մտքերը, որ sense ապուշային արտահայտում էին։ Այս մարդիկ բոլորը այս դաշտի մեջ են դե ֆակտո քաղաքական ընդդիմություն։ Իսկ իհարկե նախկինում եղել են, ասեցի արդեն, կամ իշխանություն, կամ սերտ աճած իշխանության հետ գողավազակներ։ Եվ այսօր այս փունջը գեղեցկուհիների, այս կեղտը քաղաքական այդ ստահակ դաշտի հայտարարել է, որ դրանց քաղաքական, ուզում եմ դա ընդգծել, քաղաքական առաջնորդը Կտրիչ Ներսիսյան սատանա Տիրադավն է։ Քաղաքական առաջնորդը։ Այսինքն նրանք ընդունում են, որ այս մարդը մխրճվել է քաղաքական process-ների մեջ, որ նա առաջնորդն է նույնիսկ։ Այսինքն նա պիտի գլխավորի այս ընտրական կամպանիան, հա, այդ ընդդիմադիր դաշտի, իր օրհնությամբ, իր օժանդակությամբ, իր թելադրանքով, իր հորդորով, իր խորհուրդներով, իր հովանավորչությամբ, ամեն տեսակի պետք է դա կայանա։ Սա ինչ է սիրելի ժողովուրդ։ Սա մենակ մի բանի մասին է վկայում, որ մենք ապրում ենք ուղղակի աննորմալ պետության մեջ, աննորմալ ժամանակներում, ընդհանրապես, ովքեր որ ապրում են։ Ես փառք Աստծո չեմ ապրում, ուրախ եմ շատ, որովհետև ես չեմ հասկանում, որքան կարելի է հանդուրժել այս ամենը, ինչ որ կատարվում է Հայաստանից ներս։ Սա խայտարակություն չէ մենակ, դա խելագարություն չէ մենակ։ Սա ուղղակի ցայտուն այն օրինակն է, որ ապացուցում է, որ հեղափոխությունից հետո 7 տարի անց Հայաստանում այնուամենայնիվ չարը չի պարտվել, առայժմ հաղթական են չարիքները։ Չարիքները առայժմ իրենց իրավունք են վերապահում քաղաքական հայց ներկայացնել, ձգտել իշխանության գալ եւ չեն էլ թաքցնում իրենց այդ կեղտոտ ուրեմն մտքերը, որ նրանք պատրաստ են ամեն ինչին, ցանկացած սցենարի, արյունով կլինի, խաղաղությամբ, այսպես ասած կլինի, կեղծիկով կլինի, մարդասպանությամբ կլինի, թե ոնց կլինի, նրանց համար միևնույն է ընդ որում։ Իրենց համար կարևորը այս աթոռներն են, որպեսզի սպասարկեն անմիջապես, սկսեն այդ պահից օտարի շահը սպասարկել, այսինքն Ռուսաստանի Դաշնության հատուկ ծառայությունների եւ ամբողջ իշխանական այդ էլիտայի ջրաղացին ջուրած են։
Էս է ցավալի եւ շատ զզվելի իրականությունը։ Եվ կտրիչ Ներսիսյանը ոչ մենակ որ ախտոտել է եկեղեցին, սա չի բավեր ոնց որ ասած։ Իրեն համար դա բավ չէ, իրեն համար դա այսպես ասած բան չի։ Վերջին իր չարությունը չէ, չարագործությունը չէ։ Նա նաև արդեն քիթը մցրել է քաղաքականության մեջ եւ ուզում է որ քաղաքական դաշտի ընդդիմադիրները իսկ ըստ էության իրենց ավելի դիպուկ խոսքով հիմա ես կկոչեմ ռևանշիստական այդ ֆեյք ուժերը որոնք նրանք քաղաքական չեն, նրանք ֆեյք են, որտեղ դրանք սնվում են մեկ կենտրոնից կամ երկու լավագույնս։ Դա Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան։ Հա, եւս մեկ կա Քոփակ, սկսեցին արդեն վնասել, եւս կա մեկ Քոփակ, Քյավթարած, Լևոն Տեր-Պետրոսյան, Անդրանիկ Ստահակը, որը ստահակությամբ իր այսօր էլ պատրաստ է հանուն Ռուսաստանի Դաշնության շահերի գրել տարբեր իր այսպես ասած ճառերը։ Էս է։ Եվ այս ամենի փաստորեն գլխավերևում որպես մաֆիայի կնքահայրը Կտրիչ Ներսիսյանն է կանգնած։ Եվ այսօր էլ մի բան էլ պիտի տեսնանք, որ Մոսկվայից եղբայրը Գարեգինի կրտսեր, պեդոֆիլ, KGB ժողովրդի անունից է ուրեմն հորինում խոսակցություն, որ ժողովուրդը չի ների անիցելու է բան, ընտանիքն էլ է անիցել։ Ահա, այս է ողորմությունը Աստծո, որ եւս մեկ անգամ թող Փաշինյանի աչքերը այս մեծ պահոց շրջանում բացվեն, որ նրանք իրենց դեմքը նորից ցույց տվեցին կրկին անգամ այդ որ այս մարդիկ ապացուցում են իրենց ողորմելի վիճակը։ Բայց պետությունը պիտի աչքերը բաց նայի այս ամենին, պետությունը պիտի աչքերը բացի եւ պիտի տեսնա ու պիտի հասկանա, որ հախից պիտի գա, այս մարդկանց հախից պիտի գա։ Չարը կենտրոնը Կտրիչ Ներսիսյան սատանան է, տիրադավը։ Այս մասին տարիներ շարունակ եմ խոսում։ Հեղափոխության առաջի օրվանից էլ եմ ասել մինչև հիմա, որ չարը նա է։ Մարդիկ չէին հավատում, որ ասում են ընդդիմությունը Ռոբիկ Սեր, ով է Ռոբիկ Սերժիկը։ Հիմա իրանց բերանով ինչ են իրանք ասում, այդ Ռոբիկն ու Սերժիկը եւ դրանց թուլեկը։ Ինչ են ասում։ Ասում են մենք չենք է, առաջնորդը Կտրիչ Ներսիսյան սատանան է, տիրադավն է առաջնորդը, որը տիրոջը դավաճանեց Հուդա Իսկարիովտացու պես, որը Բորջայի պես ապրեց, ավելի այլանդակ կյանքով, որը Կազանոստրայից էլ ավելի հմուտ մաֆիոզ է։ Այ ով է Կտրիչ Ներսիսյանը, եթե կարճ եւ կոնկրետ ասենք։ Այդ մարդը կաթողիկոս է, ձևացնում խաղում է, կաթողիկոսի դերն է տանում, խաղալիք է սարքել եկեղեցու, հարթակները վերածել է, բոլոր խորանները քաղաքական հարթակների վերածելով, նախընտրական շտաբեր հրճակելով, եկեղեցիներից թեմերից ներս, այսօր փորձում է ռեանիմացիայի միջոցով գեներացնել այդ process-ներն է փորձում եւ այդ process-ները, որ նա գեներացնում է մի բանի համար, որ իշխանազավթման ուրեմն նրանք լինեն իշխանություն նորից, Հայաստանը դնեն նորից այդ նեղ կացության մեջ եւ դրանով կապահովի իր անվտանգ եւ բարոր կյանքը։ Կտրիչ Ներսիսյանը։ Ուրեմն ինչքան որ ասել եմ տարիներ շարունակ, ասել եմ, որ նա է կենտրոնը չարիքի, դրանից ազատվեք, մնացածը լավ կլինի։ Տեսեք, մարդիկ չէին հավատում, ասում են չափազանցնում է տեսահակը, չէին ընդունում։ Այսօր տեսնում եք, իրանք են ասում է, իրանք են առանց թաքցնելու հայտարարում դրա մասին։ Ես որ ասել եմ Եզրացնու ինքը ինչ սատանեք են, հիմա դուք եք տեսնում դրանց սատանայությունները, վերջ։ Հիմա հարց եմ տալիս, պետություն, երբես վերջապես Լաոս զարթնիր, հա, մեռնիմ քեզի, զարթնիր Լաոս, վերջապես այդ թոնդրից զարթնիր պետություն եւ կալանավորի սատանա Կտրիչ Տիրադավին, որ ազատվենք մայր եկեղեցին շունչ քաշի հավատացյալները,
Վերջի վերջով հասկանան, որ արդարությունը վերականգնվել է, որ արդարադատությունը իրականություն է դարձել, որ Հայաստանում հեղափոխությունը եղել է, արժեք է ներկայացնում։ Բա ոնց։ Բա նստենք ինչին, նստենք թախտին, սպասենք բախտին, երբ պիտի ընտրությունները վերջանան նորը, իրանք չեն սպասելու։ Գործելու են հանուն Ռուսաստանի Դաշնության շահերի։ Ընդཐུպ սպանությամբ, ընդཐուպ ամեն տեսակի այլանդակությամբ քիչ ա եղել Հայաստանում հոկտեմբերի 27 մարտի 1։ Նորից եք ուզում, կրկնությունն եք ուզում այդ երկուսի, կլինի։ Եթե Գարեգինին չհանեք մինչև ընտրության գարում, եթե Գարեգին չհանեք մինչև ընտրության օրը, կլինի, սիրելի ժողովուրդ, կլինի մի այլանդակություն կբերեն նորից մեր երկրի պետության գլխին եւ ժողովրդի անշուշտ։ Ուրեմն այդ մարդիկ, որոնք կազմակերպել են երկրից արտագաղթ, սպիտակ եղերնի հեղինակներն են։ Այդ ժամանակ կտրիչը քեպեր է արել, գնացել է, խմել է, կերել է, թուղթ է խաղացել, ծաղկաձորում գողական սխոտկաների է մասնակցել։ Ամեն ձևի քակ կերել են, հազար ներողություն։ Եվ ինչ է դա նշանակում, որ մեկ անգամ եւս եթե նույն կրկնությունը լինի, Հայաստանը այլևս չի լինի։ Այս քարտեզից կջնջվի առհասարակ կգնա։ Եթե այս անգամ հանկարծ Աստված ոչ անի, նրանք բռնեն իշխանությունը, իմացեք, որ Հայաստանը կվերջանա, պրծավ, որպես պետություն, որպես անկախ միավոր, որպես ինքնիշխան երկիր, գոյություն այլևս չի ունենա արհավիտյան, այլ կդառնա Ռուսաստանի Դաշնության ինչ որ գուբերնիայի լավագույն ձևով կարգավիճակով, ստրուկի կարգավիճակով կապրի։ Սուսուփուս, գլուխը կախ, առանց ծպտուն հանելու, եւ դաժանությունը դաժանության վրա պիտի կառուցվի։ Բանտարկեն մարդկանց, պատժեն, ունեզերկեն են մարդկանց, ովքեր ազնիվ ճանապարհով են այսօր ինչ որ գումար բանանում, վաստակում։ Դրանց պիտի բոլորին զրկեն ամեն ինչից։ Իսկ այն գողավազակները պիտի ել ավելի հարստանան եւ սանձարձակ ավազակություններ գործեն։ Ես ասում եմ այն ինչ որ պիտի լինի։ Այն ինչ որ պիտի լինի։ Եթե կրկնում եմ, մեր հանրությունը եւ Հայաստանի գործող իշխանությունները այսօր միջոց չկիրառեն, այսօր չկալանավորեն սատանա տիրադավ կտրիչ Ներսիսյանին, միջազգային հետախուզության մեջ, Ինտերպոլի մեջ չկցեն Եզրասին եւ չարտահանձնեն Ուկրաինա, որը վաղուց պիտի անեին։ Թող Ուկրաինան դատի Եզրասին, ես դա ասել եմ, նա պիտի վերջանա, իր կյանքը պիտի ավարտվի Ուկրաինայում։ Իսկ Գարեգինի կյանքը պիտի վերջանա քրեակատորողական հիմնարկությունում Հայաստանի մեջ։ Էս է ճշմարտությունը, արդարությունը, սա է պահանջում։ Նրանք չպիտի վայելեն այս կյանքը։ Նրանք պատրաստ պիտի լինեն այս կյանքից հեռանալու, դժոխք ուղիղ ճանապարհ բռնելու դեպի գեհենի կրակները։ Սատանան սպասում է կտրիչ Ներսիսյանին եւ Եզրասին։ Արդեն սեղանը գցել է, կրակների սեղանը գցել է Սատանան, սպասում է։ Ասում է համեցեք կտրիչ ու կարո, տեսնանք։ Այսինքն ցելի ժողովուրդ, ողբերգությունն է դա եւ այն մատյան ողբերգությանը անդրադառնալով Գրիգոր Նարեկացու նույնիսկ եթե օր ու գիշեր այս երկուսը կարդան, այդ մեղքերը չեն կարողանալու իրենց գործած քավեն։ Չեն կարողանալու, որը պիտի կատարվի։ Աստված հրամայում է երկնքից, ասում է Աստված, որ մաքրեք այս կեղտերին իմ եկեղեցուց, իմ տնից, որպեսզի մարդիկ հոգիներ չկորցնեն, այլ փրկության ճանապարհով ընթանան։ Հայ քրիստոնյա հավատացյալները։ Հիմա ասում դերասանություն են անում։ Հիմա կտրիչ ու Եզրաս հավաքծում են։ Իբր թե համայնքներին թքած ունեն, ոչ թե ցավակցում են ամեն ինչի վրա։ Ես տեսնում եմ, որ շատ են խանգարում սիրելի ժողովուրդ։ Այսքանով ուզում եմ սահմանապակվել, ասելիքներ դեռ շատ կային, բայց տեսնում եմ հանգիստ չեն թողում։ Ուրեմն կլինենք ոնց որ ասած կապի մեջ եւ տարածեցեք շատ, կսպասեմ ձեր լայքերին, գրառումներին, որպեսզի նյութը բարձրանա։
աչնարարչական, բազուկս փրկչական, սուփխաչը տերունական, լինի ձեզ սպաբան այսու մետև մինչև հավիդյան ամեն։ Տերն ընդ ձեզ